Տեր Աստծուն երբեք ոչ ոք չի տեսել։ Նա հոգի է ու վեր է մեր բնությունից, բայց կարող ենք տեսնել նրան ամեն օր իր իսկ արարած շատ մեծ գործերից։ Կարող ենք տեսնել ամեն առավոտ, երբ արեգակի շողերն է ծագում, կամ էլ գիշերը, երբ որ երկնքում աստղերն ու լուսինն են մեզ լուսավորում։ Անգամ ծովափին, որի ջրերը իրենց հատկացված սահմանը ունեն, կամ բնության մեջ, որտեղ Արարչի ձեռքի վրձնի գործերը դիտենք։ Երբ կյանք է ծնվում մոր որովայնում, միթե իրական հրաշք չէ Աստծո։ Եվ այսպես մեր շուրջը ամեն ինչի մեջ կարող ենք տեսնել մեծ փառքը Աստծո։